ձեր Փարիզ այցելության ժամանակ դուք արդեն ստորագրեցիք առաջին վաճառված, այսինքն վաճառքի նյութ հանդիսատող այդ տեսականին, այն հեռադիտակները, գիշերային տեսողության երեկոյան դուք արդեն առաջին գլխականակը ստացաք. Եվ Բաստիոն, ուրեմն մեքենաների նույնպես խմբականակը կլինի, ես շատ չխորանամ, թե ինչ սարքավորումներ են գալու, բայց բոլորն էլ պաշտպանական նշանակության սարքավորումներ են, որովհետև առաջնահերթ է այս տարածաշրջանում և բնակչության և սահմանների պաշտպանությունը, և դա առաջնահերթություն է, և որևէ մեկ չի կարող քննադատվել Հայաստանի բանակին իր պաշտպանության ունակությունները բարձրացնելու, ուժեղացնելու համար, և այդ ջանքերը ձեզ քուլ կտան ավելի լավագույնս պաշտպանվել ձեր սահմանների շրջանակներում. Եվ հոբերի մասին նույնպես ասեմ, կարճ, միջին և այլ, ուրեմն երկարության այդ հրթիռների մասին, եթե հարկը լինի և Հայաստանը կարիք ունենա դրա, ուրեմն այդ հրթերները նույնպես կդրվեն ձեր տրամադրության ներքո, և դա է լինել հավատարիմ և վստահելի պարտներ համագործակից,